Եթե ուրիշի համար վարկ եք վերցրել եւ նա չի վճարել, ինչ անել։ Ես երբեք ոչ մեկի համար վարկ չեմ վերցնի, գարանտ չեմ լինի ոչ մեկին։ Եթե իմանալով ես է վերցել, ես է պատասխանատու, ես պետք է պատասխանը տամ։ Ֆինանսական հաշտարարին կդիմենք։ Առաջերտին ինձ թվում է փաստաբանին դիմեմ։ Ուղղություն գտա, որտեղ դիմեմ։ Նախ միջավայր չէի վերցնի վարկը, դրանից հետո ուղղակի իմ գրպանից կդնեի այդ վարկը կփակեի։ Երևի թե ֆինանսական աշտարին կամ ինչ-որ տենց խաբեությամբ զբաղվողների ինչ-որ կառույցի, եթե հետևյալը կա։ Ինձ սկզբից պետքա բանկին դիմել, եթե բանկը ինչ-որ լուծում չի առաջարկում, այդ դեպքում պետքա ստիպված ցույց, որտեղ ուրիշ տարբերակ չկա։ Կարինե Թուրվարդյան ուրիշի համար վարկ է վերցրել, վերջինս վճարումներ չի կատարել, ինչի հետևանքով գույքն ու դրամական միջոցները հայտնվել են կալանքի տակ։ Բրիլյանտներ, զմրուխտներ, կոմպլեկտներ, մի խելագար զարդ։ Իրանք ունեն լուրջ ֆինանսական խնդիրներ։ Դրեցին իրանց ոսկեղենը։ Հարկավոր է մարել այդ պարտավորությունները։ Ոչ մի հաշվի վրա գումար չկա բացարձակ։ Գրավով փակվում է իր վարկը։ Եկավ գրություն, որ աճուրդ է կայանալու։ 10 տարի առաջ Կարինե Թուրվարդյանը փողոցում հանդիպեց անծանոթ մարդկանց, որոնք ապրելու տեղ էին փնտրում։ Վարձակալության հիմքով առաջարկեց իր տունը, կարճ ժամանակ անց վարձակալները դարձան հարազատ։ Տուն էի գալիս, զգացի մոլորված են, երեխեն 3 տարեկան, փոքր, ընդհանուր իմ տան մեջ են 3 տարեկան նշել։ Մոտեցա, ինչ կա, ինչ է, օտարեք, ինչ եք, բա տուն ենք փնտրում 6 ամսով։ Ես էլ ասեն տունա դատարկ, իրանք դեռ սովորում էին, ինքը փոքր էր։ Ասի եկեք մնացեք, աման չաման, ամեն ինչ կա, կահույքով, բանով։ Իրենք ասացին, որ ոչինչ չունեն։ Ոչինչ չունենք 6 ամսով, ասի եկեք մնացեք։ Տունը փոքր էր իրականում, իրանք վերցրեցին մեր տան կողքի տունը, վերցրեցին գնեցին, այսինքն գնեցին, վերանորոգում էին այդ ընթացքում, շատ երկար տևեց, շատ ձգձգվեց իրանց վերանորոգումը։ Այդ ընթացքում այնպես ստացվեց, որ ես ամուսնացա ու մենք պիտի տեղափոխվեինք մեր տուն։ Հանուն իրանց զիջեցինք 1.5 տարի ու ավել սպասեցինք, մինչև վերանորոգումը վերջանա։ Հետո մայրիկիս անընդհատ համոզում էին, որ մեր փոքրիկ տունը տանք իրենց, որպեսզի իրենք այդ երկու սենյակը միացնեին մեկին ու դարձնեին ավելի մեծ ընդարձակ։ Բայց գումար չէին ուզում այդ պահին տային, ես էլ առարկեցի, ասեցի, էլի մաս-մաս վճարեին ու այդպես ես զգացի, որ ստեղ պետք չի տենց վարվել, որովհետև դուք ինչու եք կասկածում, ինչ որ առիթ է ստեղծվել է արդեն։ Չէ, ուղղակի իրանց քայլերը ոնց որ արդեն ցույց էին տալիս, որ մշտապես այդ գումարային քաշքշուկների մեջ էին, մեկից վերցնում մյուսին էին տալիս, զանգում էին, չէին պատասխանում, այս տեսակ բաներից ոնց որ հուշում էին, որ անպատասխանատու քայլերը։ Քանի որ վարձակալների ընտանիքը ֆինանսական խնդիրներ ուներ, տիկին Կարինեին առաջարկեցին իրենց համար վարկ վերցնել եւ որպես երաշխիք գրավադրեցին իրենց ունեցած ոսկյա զարդերը։ Իրանք դրեցին իրանց ոսկեղենը, որը մոտավորապես 16 միլիոնի կարգի ոսկեղեն էր հատնտիր։ Գրավադրեցին Արեշի բիզնես բանկում։ Իսկ ինչու ոչ իրենց անվամբ այդ վարկը ձևակերպեցին, այլ ձեզ առաջարկեցին։ Այդ դա չեմ կարող։ Հա, որ իրանից հետո չբռնագրավեն, չբռնագանձեն, չգիտեմ։ Գուցե մութ հարցեր էր։ 6 ամսով խնդրում եմ, աղաչում եմ, ընդհանուր վահի կինը Կարնետ ասես, դուք պատկերացնում եք, մենք սա կորցնենք։ Եվ դա կորցնելը անհնար էր, դրան կորցնելը։ Ես էլ մտածելով դե 6 ամսվա մեջ կմարեն, որտեվ նորից եմ կրկնում, դա կորցնելու բան չէր, այնպես չի, որ մի գրամ, 2 գրամ, բրիլյանտներ, զմրուխտներ, կոմպլեկտներ, մի խելագար զարդարանք, զարդ։ Մենք շատ ջերմ ենք եղել անկեղծ, բայց վերջերս միշտ նկատում էի, որ իրանք ունեն լուրջ ֆինանսական խնդիրներ ու իմ մամայի բնավորությունը շատ քաջ իմանալով, որտեվ առաջին անգամը չի, որ միշտ ճանաչել է օգնել բոլորին։ Ես կասկածում էի անկեղծ ասած, որ տան հետ կապված միգուցե մեր տան փաստաթղթերը կտա, որ դնեն վարկ, բան ու միշտ շատ աչալուրջ էի այդ առումով, բայց այդ պահը հաշվի չի առել։
Վարկը վերցնելուց հետո տիկին Կարինեն վստահ էր, որ վճարումները կատարվում են ըստ ժամանակացույցի, քանի որ իր պնդմամբ երբևէ որևէ ծանուցում կամ հաղորդագրություն չվճարելու մասին բանկից չէր ստացել։ 6 ամիս անց բանկից ծանուցում է ստանում զարդերը աճուրդով վաճառելու մասին։ Վաճառեցին, հետո ես գնացի գլխամաս, պարզվեց, որ դեռ ունեմ 2 միլիոն եւ այլն պարտք, այնտեղ մեծ բան արեցին, աջակցություն 73,000 ներեցին, էդի մի հատ հրաշքեր ու ես նորից շարունակեցի մուծել։ Դուք այս ընթացքում փորձել եք կապ հաստատել ընտանիքի հետ։ Չկան, մարդ կնիկ երեխա այստեղ չեն։ Ընդհուպ Ամերիկան մարդ գնաց, հասցեով, բանով փնտրել էին, մերն ասել էր գաղափար չունեմ, չեմ էլ ուզում իմանամ, թե իրանք ուր են եւ ոնց ին։ Ոչ մի օղակ չկա բռնելիք, որ ասես, այս օղակը կարող ես բռնել ու շարունակել, չկա օղակ, չկա։ Երբ իրանք գնացին արդեն, երկրում չէին ու ոչ մի լուրջ չունեին իրենցից, մայրիկս դարձել էր ավելի դյուրագրգիռ, ավելի լարված, ամեն մի փոքր բանից սենց պայթում էր, ու ես անգամ կասկածում էի, որ մայրիկս ունի առողջական լուրջ խնդիր ու չի ուզում մեզ տեղեկացնի։ Տարի, 2 տարի ոչինչ չենք իմացել անկեղծ։ Մինչև այդ դատական գործերը դուրս ա եկել ջրի երես ու իմացել ենք, որ այլևս իր ոչ մի հաշվի վրա գումար չկա բացարձակ, ԴՀԿ քաշել ամբողջը, որովհետև քաջ գիտենք, որ մայրիկս իր բնավորության համաձայն փոքր-փոքր ավանդներ ուներ, մի փոքր դոլարի տեսքով, մի փոքր իր անձնական ծախսերի համար։ Ու վերջում, որ հասկացանք մայրիկս զրոյացած վիճակում է, քիչ-քիչ ինքը պատմեց, բացահայտեց, որ բացի դա իր անձնական ոսկեղենն էլ ա դրել գրավ, մի շարք մեծ խնդիրներ։ Նախկին վարձակալներին փնտրելու ընթացքում տիկին Կարինեն իմացավ նաև, որ էլի կան մարդիկ, որ տուժել են այդ ընտանիքի պատճառով։ Նրանցից մեկի հետ մենք խոսեցինք։ Տիկին Ժաննան պատմեց, որ Վահեն իրենից վերցրել է ոսկյա թանկարժեք հավաքածու, բայց այդպես էլ գումարը չի վճարել, սակայն տեսախցիկի առաջ խոսել չցանկացավ։ Կասկածում եմ կոնկրետ, որ բանկում եղել են ինչ-որ անօրինական գործեր, մեկը մյուսին ծածկադմփոց է արել ու այս գործը լվացում են արել, մի խոսքով փակել են այնպես, ինչպես իրենց է հարմար։ Տիկին Կարինեն կարծում է, որ բանկում գրավադրված զարդերը շատ ավելի թանկ արժեին, քան իր վերցրած վարկի չափն էր, ու իր խոսքով դրանք վաճառվել են շատ ցածր գնով հանցավոր համաձայնությամբ։ Մենք ունենք մեր ձեռքի տակ ուրեմն դատարանի վճիռը, համաձայն որի 2016 թվականին Հայ Բիզնես Բանկ Փակմաշին իրական ընկերությունը հայցեդում է ներկայացել ձեր դեմ գումարի բռնկացման պահանջով։ Այ խնդրեմ մի հատ այս մասով ասեք, թե սա ինչ պահանջ է։ 2015-ի հունիսից ուրեմն ոսկի դնելով այս վարկը վերցրեցինք, հիմա ձևակերպեցին 9 միլիոն 600 քանի հազարի բան, այդ գնին գնահատեցին, բայց չգիտեմ, ես գրեթե համոզված եմ, որ այդ գնի ոսկեղենը պիտի փակեր վարկը։ Ես դա գրեթե համոզված եմ։ Մեր դատավարական փաստաթղթերում կա նաև մեկ այլ հակընդդեմ հայց, որը ներկայացել է ձեր ներկայացուցիչը Հայ Բիզնես Բանկ ՓԲ-ի դեմ, կազմակերպված աճուրդ է եւ որպես դրա հետևանք ընկված պայմանագիրը անվերջ ճանաչելու պահանջի մասին։ Այ սրա շրջանակներում էլ խնդրում եմ մի փոքր տեղեկատվություն տրամադրեք։ Այս մասով ինչ դատան ինչ որոշում է ընդունել։ Եկավ գրություն, որ աճուրդ է կայանալու, բայց ինչ աճուրդ, ոնց, ինչ բացարձակ ես չեմ իմացել, ինչը ոնց երբ։ Հետևաբար որոշեցիք, որ աճուրդը անօրինական է եւ որոշեցիք վիճարկել այդ աճուրդը։ Նորից եմ ասում, գրեթե համոզված եմ, որ աճուրդը անօրինական է։ Ինչ նկատի ունեք ասելով անօրինական էր։ Որովհետև այնտեղ այն ապրանքը կար, որ անհնար էր, որ դա չփակեր տվյալ թիվը 9 միլիոն 600 հազար, այնտեղ ամենակիչը, ամենասեղմ գներով այնտեղ 10 միլիոն եւ ավել ապրանք կար։ Այսինքն նկատի ունեք, որ աճուրդը ոչ թե անօրինական էր, այլ գույքը չի վաճառվել իր գնով։ Դա կեղծիք էր։
Դատավարական փաստաթղթերից պարզ է դառնում, որ Տիկին Կարինեն փորձել է այդ աճուրդը անվավեր ճանաչել եւ որպես դրա հետևանք դրանից հետո կնքված պայմանագիրը նույնպես վերացնել, այսպես ասած, սակայն դատարանը իր վճռում անդրադարձել է այս հանգամանքին եւ ցավոք սրտի ձեր հակընդդեմ հայցը մերժել է։ Ես ուզում եմ հասկանամ դուք այս դատական վճռին ծանոթ եք, ճիշտ է։ Ծանոթ եմ։ Այնց հետաքրքիր է այս դատանի վճռից հետո դուք դատական ակտը փորձել եք բողոքարկել վերադասության կարգով։ Չէ, որովհետեւ փաստաբան կար, որը կարելի էր ասել փաստաբան չէր, որովհետև բանկից զանգում են գլխամասայինից, կանչում են իմ գործի համար, 7-8 անգամ կանչելուց այս մարդը չի ներկայանում։ Այսինքն ինչ է դուրս գալիս, որ նա էլ ոչ սրտացավ մոտեցավ այս գործին, բնականաբար այդպես էլ մնաց։ Վերադասության կարգով չբողոքարկվեց։ Չբողոքարկվեց, այո։ Եկեք մի փոքր բարձրաբանենք, որպեսզի բոլորի համար այս մասը ակնհայտ լինի։ Տիկին Կարինեն վերցրել է վարկ եւ գրավադրել է որոշակի արժեքով ոսկեղեն։ Երբ պարտավորությունները համապատասխանաբար չեն կատարվել, բանկը օգտվել է իր իրավունքից եւ անմիջապես ծանոթությունների սկզբանե ուղարկել Տիկին Կարինեին, հայտնելով այն մասին, որ կան չկատարած դրամական պարտավորություններ եւ հարկավոր է մարել այդ պարտավորությունները։ Ընդ որում պետք է նկատի ունենալ, որ բանկը ուներ երկու հնարավորություն՝ կամ միանգամից դիմել դատարան եւ պարտավորությունները բռնագանձել դատական կարգով, կամ չդիմել դատարան, գրավի առարկան բռնագանձել առանց դատարան դիմելու, այսինքն օգտվել նաև այդ իրավունքից, ինչը ամրագրված է նաև գրավի պայմանագրում։ Այս պարագայում հենց այդպես էլ վարել։ Այս պարագայում հենց այդպես էլ տեղի է ունեցել։ Գրավառուն իր պահանջի բավարարման նպատակով իրավունք ունի առանց դատարան դիմելու գրավի առարկայի վրա բռնագանձում տարածելու եւ իրացնելու այն, այդ թվում գրավ դրված գույքը հիմնական պարտավորության համապատասխան չափի դիմաց գրավառուին կամ գրավառուի նշած երրորդ անձին ի սեփականություն հանձնելու, եթե դա նախատեսված է գրավի պայմանագրով կամ առկա է գրավառուի եւ գրավատուի միջև կնքված գրավոր համաձայնություն։ Իսկ եթե գրավի պայմանագիր կնքելու համար պահանջվել է երրորդ անձի համաձայնություն կամ թույլատվություն, ապա նաև վերջինիս գրավոր համաձայնությունը առանց դատարանի վճռի գրավ դրված գույքի իրացման մասին։ Սույն օրենսգրքի 249 հոդվածի առաջին կետում նշված համաձայնության բացակայության դեպքում գրավ դրված գույքի հաշվին գրավառուի պարտատիրոջ պահանջները բավարարվում են դատարանի վճռով։ Ապրանքահումքային բորսան զբաղվում է շարժական գույքի աճուրդով, որը կատարվում է սակարկությունների միջոցով արտադատական գրավների հետ կապված։ Բորսան նախապես պայմանագիր է ունենում բանկի հետ, երբ իրենք իրենց գործընթացը օրենքին համապատասխան ավարտում են, այսինքն ծանոթում են հաճախորդին, սպասում են սահմանված ժամկետը, լրանում են, իրենք արդեն նոր փորձում են մեզ դիմեն, արդեն կազմում են իրենց կողմից ընտրված ձևով հավելված, ներկայացնում են բորսա, նոր այդտեղ բորսան արդեն սկսում է իր գործընթացը։ Ապրանքների ցանկը, որի մեջ ներառվում է գին, հարկ, քաշ, ընդհանուր նկարագրությունը, քանի որ բորսան կոնկրետ չունի իրավասություն գույքը տեսնել կամ ինչ-որ գումարի հետ գործ ունենալ, այդ բոլորը կատարվում է բանկում։ Բորսան ուղղակի հանդիսանում է որպես միջնորդ գրավը վաճառելու։ Բանկը երբ ներկայացնում է մեզ, կայքով հրապարակում ենք, որտեղ նկարագրությունները գինը ամբողջը նշվում է եւ նշվում է թե երբ որ ժամին է տեղի ունենալու աճուրդը։ Աճուրդին հայտ ներկայացրածները ընդհանուր մասնակցում են աճուրդին, կամ կոնկրետ տվյալ մարդը, կամ իր կողմից լիազորված անձը լիազորագրով։
ներկայանում է աճուրդին ֆիզիկապես, աճուրդը սկսվում է հրապարակած ժամին, կայանալուց հետո արդեն համապատասխան փաստաթղթերը այստեղ ավարտելուց հետո տալիս ենք իրեն, ինքը գնում է բանկ, արդեն այնտեղ կատարում է իր վճարումները եւ վերցնում է կոնկրետ գույքը, որը որ գնել է։ Երբ իրացրել է ոսկին, ոնց ինչպես տիկին Կարինեն ասեց, պարզվել է, որ բանկի հանդեպ տիկին Կարինեի պարտավորությունների չափը գերազանցում է ոսկու արժեքին եւ դրա տարբերության պահանջով բանկը նորից դիմել է դատարան եւ նորից պահանջել է, որ այդ գումարը տիկին Կարինեն հատուցի։ Այդ փուլում տիկին Կարինեն հասկացել է, որ տեղի ունեցել ինչ որ մի աճուրդ, ըստ տիկին Կարինեի պնդման դա անօրինական աճուրդ է եղել եւ որպես մի հնարավորություն իր իրավունքները պաշտպանության ներկայացել է հակընդդեմ հայց կազմակերպված աճուրդը անվեր ճանաչելու պահանջով։ Սակայն դատարանը տիկին Կարինեի հայցը մերժել է, հակընդդեմ հայցը մերժել է, իսկ դատարանի հայցը գումարի բռնագանձման այդ մնացորդի մասով բավարարել է եւ որն էլ հետագայում չի բողոքարկվել վերաքննիչ դատարան, ըստ տիկին Կարինեի պնդման։ Մենք դիմեցինք Հայ Բիզնես բանկին այս խնդիրը մեկնաբանելու համար։ Նրանք հրաժարվեցին հարցազրույցից, բայց ուղարկեցին հետևյալ գրավոր պատասխանը։ Հարգելի գործընկերներ, հայտնում ենք, որ բանկի կողմից խնդրահարույց ժամկետանց վարկերի վերադարձն ապահովում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության եւ դրա հիման վրա ընդունված բանկի ներքին իրավական ակտերով սահմանված ընթացակարգերով։ Հիմք ընդունելով հաճախորդների հետ կնքած պայմանագրերի դրույթները եւ առաջնորդվելով բանկի եւ հաճախորդի շահերի հավասարակշռման սկզբունքով, վարկերի մարման փոխադարձաբար ընդունելի մոտեցումներով։ Բանկը գրավների բռնագանձման գործընթաց է սկսում միայն այն դեպքում, երբ վերջինիս կողմից հաճախորդներին տրված ողջամիտ ժամկետներում վարկերի մարումների կամ փոխադարձաբար ընդունելի վերաֆինանսավորումների հնարավորությունները սպառվում են։ Կոնկրետ ոսկյա իրերի գրավով խնդրահարույց վարկերի բռնագանձման իրացման բուն գործընթաց սկսվում է ոչ շուտ, քան մարման պարտավորության խախտմանը հաջորդող 2 ամիս ժամկետը լրանալուց հետո, որի ընթացքում հաճախորդը լիարժեք հնարավորություն ունի մարել պարտքը կամ պարտքի մարման համար ընդունելի մեխանիզմ առաջարկել։ Մեր ձեռքում կա նաև եւս մի փաստաթուղթ, որը վերաքննիչ դատարանի որոշումն է հայցադիմը վերադարձնելու, վերաքննիչ բողոքը վերադարձնելու մասին, որտեղից երևում է, որ հավանաբար տիկին Կարինեի ներկայությունը վերաքննության կարգով բողոքարկել է, սակայն քանի որ վերաքննիչ բողոքի մեջ առկա են եղել թերություններ, վերաքննիչ դատարանը պարտավոր է դրանք ձեզ վերադարձնել, ինչն էլ ինքը արել է, եւ խնդրել է այդ թերությունները վերացնելուց հետո կրկին մուտք անել, սակայն կրկին մուտք անելու վերաբերյալ որևէ տեղեկություն մենք չունենք։ Եվ դրա մասին էի ցանկանում նաև տեղեկանալ, նաև Datelex տեղեկատվական համակարգում որևէ տեղեկություն այն մասին, որ դուք վերաքննիչ բողոք կրկին անգամ ներկայացել եք, չունենք, եւ այս մասով ցանկանում էի ձեզանից պարզաբանումներ ստանալ։ Արդյոք տեղյակ եք վերաքննիչ բողոքի հետ կապված ով է ներկայացել, ինչու դատարանը վերադարձնելուց հետո կրկին չեք ներկայացրել։ Բողոքարկվել է այսպես էր, ես ամեն ինչ թռուցիկ եմ իմացել, որովհետև զանգում էի փաստաբանին, դու մի մտածի, բացարձակ դու նեղվելիք չունես, մենք այստեղ ենք եւ այդպես նույն բառերը, նույն հանգստությունը միշտ իմ համար ես էլ մտածել եմ, որ բնականաբար մարդիկ, եթե դիմացինդ մարդ է, չի խաբի։ Քան որ գույքը իրեն չի պատկանել եւ իր ներկայացուցիչը պաշտպանությունը այս ամեն ինչը իրեն տրամադրել են հենց այն մարդիկ, ում պատկանել է ոսկին, այսինքն այստեղ ինքը ներգրաված մեծ մասամբ չի եղել։ Գրավի առարկան պատկանել է այլ անձի, սակայն տվյալ անձը ըստ էության այս գործերում ներգրաված չի եղել։ Բացարձակ։ Եվ դուք ունեցել եք այն վստահությունը, որ եթե պարտավորությունները կողմը չկատարի, այսինքն վարկը չմարի, ապա գրավի առարկան բավական կլինի վարկային պարտավորությունները մարելու ուղղությամբ։ Այո, ընդհանուր ավելցուկ եւ ոչ պակաս։ Եվ հանգիստ եք եղել, չեք գնացել դատական նիստերի եւ արդյունքում ունենք այս պատը։ Ունենք, ինչ ունենք, այո։ Շարունակելով դատավարական փաստաթղթերի ուսումնասիրությունը, այստեղ ունենք նաեւ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության որոշումները, այսպես ասած ԴԱԿ որոշումները, որոնցով բավարարված
Հայ բիզնես բանկ Փակ բաժնետերական ընկերության կողմից բավարարված հայցով արգելանքներ են կիրառվել ձեր գույքի եւ դրամական միջոցների նկատմամբ։ Պաստորեն անգամ այս վստահության պայմաններում որևէ մեկը ձեզ չի օգնել եւ արդյունքում ձեր արդեն ձեր սեփականությունը հանցող գույքը արգելանքի տակ է վերցվել։ Դրանից հետո նորից ուսումնասիրելով փաստաթղթերը պարզ է դառնում, որ դուք ի վերջո այդ պարտավորությունը կատարել եք եւ այսպես ասած ամբողջությամբ մարել եք պարտավորությունը եւ արդեն Հայ բիզնես բանկ Փակ բաժնետերական ընկերությունը տվել է տեղեկանքի այն մասին, որ ձեր կողմից ամբողջ պարտավորությունները ըստ էության կատարվել են եւ արգելանքները կարծում եմ, որ այս պայն արդեն հանվել են։ Այո։ Վերաքննիչ դատարան դիմելու եւ դատական ամբողջ ընթացքի մասին մանրամասն տեղեկություն ստանալու համար մենք փորձեցինք գտնել տիկին Կարինեի ներկայացուցիչ Գեղամ Մարգարյանին։ Նրա հետ հեռախոսակապ հաստատել մեզ չհաջողվեց, իսկ այն հասցեով, որը նշված էր փաստաթղթերում, մենք նրան չգտանք։ Բարև ձեզ, մի բան էլի հարցնեմ, Աթոյան 17-ը։ Էսա։ 15-3 չի։ Գեղամին եմ փնտրում Մարգարյան։ Այն մյուս Գեղամն է դա։ Փաստաբան։ Դի անգամ են եկել ճիշտ ասած։ Չէ, ամենաշաբաթ։ Հա։ Միշտ իրան են փնտրում։ Հա, գայելի է եղել։ Տիկին Կարինե, ես տեսնում եմ, որ 2019 թվականի օգոստոսի 23-ին նորից բանկի հետ կնքվել է նոր վարկային պայմանագիր։ Այդ խնդրեի մի քանի բառով նաև այս սրա մասին ասեք, սա ինչ վարկային պայմանագիր է, ինչի համար եք սա կնքել եւ ինչ վիճակում է այս պարտավորությունը։ Ուրեմն դեռ պակաս ունենք 470,000, դեռ պակաս ունենք։ Ինձ առաջարկեցին, որ տոկոսներ չավելանա, քաշքշուկ չլինի, մեկ անգամ եւս դահակի առիթ չլինի, մի հատ էլ վարկ վերցնել, փակել։ Ես էլ մտածեցի, գուցե դա ավելի ճիշտ է, մի հատ էլ վարկ վերցնեմ, որ մինչև վերջ դա փակեմ։ Հիմա վերջինը փակել եմ փետրվարի 25-ին։ Նույն բանկից նոր վարկ եք վերցրել հին պարտավորությունը փակելու համար։ Ես ուսումնասիրել եմ նաև այս պայմանագիրը եւ առնվազն մի կետ ինձ համար խնդրահարույց է եւ խնդրում եմ սրանից հետո դուք նույնպես ուշադրություն դարձնեք եւ իհարկե մեր բոլոր քաղաքացիները ում տալիս են վարկային պայմանագիր եւ գրավի պայմանագիր, պարտադիր ընթերցեն, ուսումնասիրեն եւ միջև ստորագրելը հասկանան, թե ինչ հետևանքներ են առաջանալու իրենց համար։ Տեսեք, այստեղ բանկը նախատեսել է, որ վերջինս եթե մի փոքր հեռանանք այս իրավաբանական բարձ տերմինոլոգիայից, հնարավորություն ունի առանց ձեզ ծանոթելու կատարել ձեր գույքի բռնագանձում արտադատական կարգով եւ նշել է, որ դուք տալիս եք այդ համաձայնությունը։ Այսպիսի մի կետ է նախատեսել, որը իմ կարծիքով բավականին խնդրահարույց է եւ իմ պատկերացմամբ սա քաղաքացիական օրենսգրքի համապատասխան հոդվածի ոգուն հակասում է եւ ինչը վաղամսօր կարող է խնդրի առարկա հանդիսանալ։ Գրավով ապահովված պարտավորությունը չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու դեպքում գրավառուն գրավոր պատշաճ ձևով ծանուցում է գրավատուին եւ պարտապանին, եթե գրավատուն եւ պարտապանը տարբեր սուբյեկտներ են, առանց դատարան դիմելու գրավի առարկայի բռնագանձման մասին, բռնագանձման ծանուցում։ Վերոհիշյալ հոդվածը ամրագրում է իմպերատիվ պարտադիր պահանջ գրավատուին պատշաճ ձևով ծանուցելու վերաբերյալ այն դեպքում, երբ գրավի պայմանագրի 6.2 կետով նախատեսված է, որ գրավատուն գրավառուին ազատում է պատշաճ ձևով ծանուցելու իր պարտականությունից։ Բայց միաժամանակ, եթե մեր քաղաքացիները օրինակ այս կետը ուշադրություն չդարձնեին ստորագրային պայմանագիրը, վաղը կարող էր այս կետը իրենց համար խնդիր առաջացնել։ Հետևաբար ես խնդրում եմ ձեզ, որ այդ այսու նոր պայմանագիր կնքելուց անպայման ընթերցեք գրավի առանց դատարան դիմելու բռնագանձման առանձնահատկությունները։ Բայց ընդհանրապես այս տեսակ կառույցների հետ գործ ունենալիս արդյոք հնարավոր է պայմանագրի որևէ կետ փոփոխել, օրինակ եթե քաղաքացին համաձայն չէ այս պայմանագրի կետի հետ, ինչպես պիտի վարվի։ Պայմանագրի ազատությունը ենթադրում է, որ կողմերը
եթե մի կողմը չի ուզում կնքի այս պայմանագիրը, բնական է, որ այս բանկը գերադասի թողնել այս բանկը գնալ մեկ այլ բանկի մոտ կամ առնվազն բարձրացնել այդ հարցը, որովհետև մենք պրակտիկա ունեցել ենք դեպքեր, երբ այո կնքվել են գրավի պայմանագրեր եւ վարկի պայմանագրեր եւ որևէ կետ հաճախորդին դուր չի եկել կամ առնվազն շատ իր իրավունքներին ակնհայտորեն հակասել է եւ վերջինս այդ հարցը բարձրացրել եւ կետը հանվել կամ փոփոխվել է։ Այսինքն այնպես չէ, որ բանկերը միայն մի ձևով են գործում, իհարկե երբ քաղաքացին իրազեկված է լինում իր իրավունքների մասին, վերջինս կարող է նաև խնդրել, որ այդ կետը փոփոխվի։ Հիմնականում վերցրած լինի ոսկով գրավ, թե այլ գրավադրման վարկ, մեկը այդ մարդը կոնկրետ ինքն է հանդիսանում վճարող։ Այսինքն կապ չունի բանկային ոսկով է այդ գրավը, թե սպառողական վարկ է սովորական, մեկ է ինքը այդ հստակ պետք է փակի այդ գումարը հենց մարդը իր եկամուտներով, հա։ Այստեղ ավելի շատ հաճախորդի մասով օգուտ լիկվիդացիոն արժեքով գրավ դնելու պարագայում, ինչ առումով, երբ որ ինքը չի կարողանում վարկը փակել, այսինքն այդ լիկվիդացիոն գումարով ուղղակի այդ գրավով փակվում է իր վարկը։ Բայց ցանկացած ֆինանսական կազմակերպություն, այդ թվում նաև բանկին ձեռնտու չէ գրավադրված գույքը վերցնել ու վաճառել կամ դրանով փակել տվյալ մարդու վարկը։ Այսինքն ինքը ավել ծախսեր անելու դրա համար եւ միջնորդային գործակալությունները վարձելու եւ ավել, այսպես ասած, միջնորդական ծախսեր կա, որը բանկը չի ուզի, երբ որ ոսկի գրավի դիմաց վարկ է վերցրել հաճախորդը եւ 100% գումար է վերցրել արդեն ոսկու դիմաց, երբ որ արդեն հասել է այն փուլին, երբ պետք է վաճառվի գրավը, այս պարագայում հնարավոր է, որ ամբողջությամբ 100% մարվի վարկը եւ վերջ, հա, բանկը էլ ավել, այսպես ասած, երաշխավորություն չուզի տվյալ հաճախորդից կամ ավել գումար չպահանջի հաճախորդից։ Բայց ենթադրենք վերցրել է 200% ավել են տրամադրել կամ 300% ավել է տրամադրվել գումար տվյալ ոսկու գրավի դիմաց, այս պարագայում իհարկե անհրաժեշտություն է առաջանում, բացի հիմնական գրավադրված առարկան, նաև այլ գումարի, որը որ շատ հաճախ արդեն դատական ու մյուս Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով մարմիններն են այդ հարցերը լուծում։ Ֆինանսական գրագիտությունից կախված տվյալ հաճախորդի լինում են դեպքեր, որ մեղքի ամբողջական բաժինը կոնկրետ հաճախորդինն է լինում, հա։ Ինքը գիտակցելով, որ իր ոսկին արժե 100%, X գումար 100%, ինքը վերցնում է 200-300%-ի դիմաց։ Այսինքն ի սկզբանե հենց սկզբից ինքը ռիսկի է դիմում այն ինչը ունի։ Հա, անկախ նրանից թե ինչ էր դրել գրավի առարկա որպես։ Ես ցանկանում եմ անդրադառնալ մի կարևոր խնդրի, որը թե այս դեպքում է արկա եւ թե հասարակության լայն շերտերի մոտ այդ խնդիրը ծագում է։ Խոսքը վերաբերում է այն դեպքերին, երբ քաղաքացիները վերցնում են վարկեր իրենց անուններով եւ որպես գրավի առարկա որևէ մի գույք են ընդունում եւ մտածում են, որ այդ գրավի առարկան, քանի որ իր գնով ավելի մեծ է, քան վարկային պարտավորությունը, կարիք չկա անհանգստանալու ամբողջ վարկային, այսպես ասած, պատմության եւ վարկային մարմինների ընթացքի վրա։ Սակայն դա բնականաբար մոլորություն է։ Այն դեպքերում, երբ մենք ստանձնում ենք որևէ պարտավորություն եւ անգամ կա գրավի առարկա, մենք պետք է չմոռանանք, որ մեր պարտավորությունը չկատարելու հետևանքով կողմը դիմելու է դատարան կամ արտադատական կարգով բռնագանձում է կատարելու եւ հնարավոր է, որ անգամ մեր պարտավորությունը գերազանցեն գրավի միջոցը, գրավի առարկան եւ այս դեպքում մենք կունենանք խնդիր։ Փաստորեն գրավի առարկան կիրացվի X գնով, իսկ մեր պարտավորությունը դեռևս կգերազանցեն այդ գինը եւ փաստորեն կմնա որոշակի մնացորդ, որը մենք մեր պարտավորությունով պետք է մարենք։ Սա շատ կարևոր խնդիր է եւ ես հորդորում եմ թե ձեզ Տիկին Կարենը, թե նաեւ մեր մյուս քաղաքացիներին ուսումնասիրել եւ ուշադիր լինել եւ այսպես ասած հանգիստ չլինել, որ իրանք ունեն գրավի առարկա եւ չվճարելու դեպքում դա կիրացվի եւ պարտավորությունը կավարտվի։ Ցավոք հենց այս դեպքն է ցույց տվեց, որ նման այդպես միշտ չէ որ լինում է։
Չնայած Կարինե Թուրվարդյանը մարել է ամբողջ պարտքը, մեկ պատուհանին դիմել է իր կարծիքով անարդար իրավիճակը վերանայելու եւ իր վճարած գումարը վերադարձնելու համար։ Ցավոք սրտի մենք ունենք մի իրավիճակ եւ մեզ դիմել են այն փուլում, երբ բոլոր դատավարական ժամկետները օրենքով նախատեսված լրացել են։ Լրացել են ինչպես վերաքնիչ եւ վճռաբեկ դատարան դիմելու ժամկետները, լրացել են նաեւ այլ դատավարական գործողություններ անելու ժամկետները եւ իհարկե պետք է նկատել, որ տիկին Կարինեն ամբողջությամբ մարել է պարտավորությունը։ Այսինքն ըստ էության այստեղ պարտավորություն էլ անգամ չկա եւ ասեն բոլոր կողմերը զրոական վիճակում են։ Այդուհանդերձ կարծում եմ սա օգտակար է այն իմաստով, որ ձեզ համար արդեն պարզ է, թե ինչ եղանակով, ինչ պայմաններում են կնքվում գրավի եւ վարկի պայմանագրերը եւ այսուհետ կլինեք առավել իրազեկ այս առումով եւ ձեռնամուխ կլինեք ձեր իրավունքների պաշտպանությանը։